Շուտով Գյումրիում ընտրություններ են։ Այն, որ այսօր Գյումրու քաղաքապետի ԺՊ-ն ՔՊՀ-ական է, դա հենց կոռուպցիա է, որովհետև ՔՊ-ն չի ընտրվել, պարտվել է Գյումրիում, բայց զոռով իրենց թեկնածուն ԺՊ է դարձել։ ՔՊՀ-ական Արսեն Թորոսյանն ասում է. «Գոհ եղեք, որ սահուն օպերացիա չենք արել, եթե ուզենայինք զավթել, կստիպեինք, կասեինք՝ մեր մարդուն ընտրեք քաղաքապետ, բոլորին տեղում կձերբակալեինք, չգիտեմ, կծեծեինք»։ ՔՊՀ-ականն ասում է. «Գոհ եղեք, որ ծեծելով չենք նշանակում մեր մարդուն, գոհ եղեք, որ կոռուպցիան անում ենք առանց ծեծելու»։ Իսկ տեսնես Վանաձորում ոնց եք արել կամ Ալավերդիում, երբ ձերոնց եք նշանակել քաղաքապետ, հն, Թորոսյան, կարող է հիշես։ Նախահեղափոխական կամ եսիմինչ, արդեն մարդ էլ չգիտի էլ այդ ավանտյուրան ինչպես անվանի, այդ նախկին ժամանակներն ենք հիշեցնում, թե սենց էին, նենց էին, աչքի սաղ կյանքներդ համ քննադատել եք, համ երազել, որ դուք լինեք այդ Սաշիկ Լիսկաների տեղը։ Համակարգային կոռուպցիան էս է, որովհետև էս ամենը հենց ՔՊ համակարգն է։